հարցերի փաթեթը, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, որոշումը ընդունված է։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը, հարց համար 25, Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում փոփոխություններ եւ լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի դեկտեմբերի 29-ի համար 21-11-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու եւ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությանը գումար հատկացնելու մասին հարցը։ Զեկուցող առողջապահության նախարար Անահիտ Աղանեսյան, համեցեք տիկին։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ։ Նախագծով առաջարկվում է 500 միլիոն դրամ լրացուցիչ միջոցներ հատկացնել առողջապահության նախարարությանը վերարտադրողական առողջության ծրագրի համար։ Կառավարությունը կառավարելով Հայաստանում անպտղության հաղթահարումը դեռ 2019 թվականին մեկնարկել է պետական պատվերի շրջանակներում վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաների կիրառմամբ թանկարժեք ծառայությունների հասանելիությունը մեր բնակչության համար։ Հաշվի առնելով բնակչության մեծ պահանջարկը, ծրագրի գործարկման ընթացքում այն պարբերաբար վերանայվել է։ Եվ կատարված փոփոխությունների արդյունքում սկզբի հատվածում նախկին 38 բնակավայրերի փոխարեն 194 սահմանամերձ բնակավայրերի բնակիչները հնարավորություն ունենան միանան այս ծրագրի շրջանակներում։ Հաջորդ վերանայումը կապված էր ցավոք սրտի 44-օրյա պատերազմի հետևանքների հետ, որի արդյունքում ծրագրի շահառու դարձան նաև պատերազմում զոհված զինծառայողների ծնողները, նրանց համար գործարկվեց նաև փոխնակ մայրության ծրագիրը, ինչի շնորհիվ շատ ընտանիքներում նորից վառվեց լույսի և երջանկության ճրագը։ Ուրախությամբ նշեմ, որ ծրագիրը ունի չափազանց մեծ պահանջարկ և արձանագրվում են բավարար արդյունքներ, որոնք համադրելի են միջազգային ցուցանիշների հետ, այսպես այս ընթացքում, ծրագրի գործարկման ընթացքում արդյունավետությունը, այսինքն ծնված բալիկների թիվը, կազմել է 31.6%, ինչը բավարարում է միջին ցուցանիշներին զարգացած երկրներում։ Ասեմ, որ այս ցուցանիշը ապահովելը նաև բարդացել է այն առումով, որ ծրագրի շրջանակներում զոհված զինծառայողների մայրերի համար տարիքային ոչ մի սահմանափակում չի գործում։ Սույն թվականի հունվարին ծրագիրը վերափոխվեց, շահառու դարձան մինչև 36 տարեկան 2 տարի եւ ավել անպտղություն ունեցող բոլոր անձավակ կանայք։ Սահմանամերձ բնակավայրերում բնակվող 36-ից 42 տարեկան կանայք, ովքեր ունեն երկրորդ բալիկ ունենալու դժվարությունները։ Եվ այսպես 7 ամիսների միայն 2023 թվականի ընթացքում սպասարկվել և բուժման տարբեր փուլերում են գտնվում 2876 շահառու, արձանագրվել է արդեն 301 հղիություն, ծնվել է 57 բալիկ 9 զոհված զինծառայողների ընտանիքներում։ Արդեն իսկ ակնհայտ է, որ 7 ամիսների ընթացքում մենք գրեթե կրկնակի հղիություններ ունենք, որքան որ 22 թվականի ողջ ընթացքում։ Պարոն վարչապետ, տեղեկացնեմ, որ մենք աշխատանքներ ենք տանում նաև ծրագրի հասանելիությունը մեծացնելու մասով, և առաջիկայում նաև մեր մարզային քաղաքներում կբացվեն առաջին փուլը գործարկող կենտրոններ, կսկսենք Գյումրիից, այնուհետև Վանաձորում և Գորիսում ևս կունենանք այս ծրագրի իրագործման հնարավորություն։ Այսքանը խնդրում ենք հաստատել։ Շնորհակալություն Տիկին Ավանեսյան, հիմա դուք իհարկե ներկայացրեցիք, որպեսզի կարծ ձևակերպենք, մենք ճիշտ ենք հասկանում, որ այս ընթացքում ծրագրի փոփոխությունների արդյունքում այսօր ցանկացած գին, ով նման ցանկություն ունի, կարող է ծրագրից օգտվել անկախ սոցիալական վիճակից, այսինքն կապ չունի սոցիալապես ապահովված է թե անապահով է, անկախ ընտանեկան դրությունից, անկախ ամեն ինչից, ինքը կարող է օգտվել ծրագրից և նոր տեխնոլոգիաներով վերարտադրության օժանդակ տեխնոլոգիաներից օգտվել։ Այսինքն ցանկացած մեկը, ով նման ցանկություն ունի, կարճ ասած, ով ցանկանում է երեխա ունենալ, բայց ուզում է այս ճանապարհով երեխա ունենալ, ինքը կարող է դիմել ուր։
Pan Varchapet, aio hens aipes e, 36 tarekan lratsats, 2 tari tsankutsun unetsats, bats yerekha chunetsokh kanayk, hnaravorutyun unen darnal ais tsragri shaharu ankakh voreve karkhavichakits. Isk knerek, inchi 36 tarin lratsats? Vorovhetev menk unenk tsragri artsnavetutyan bzhshkakan espes hatvatsa, vorë yenthadrume vor 36 tarekan e ayn shorjanne, yervor ais tekhnologianere amena artsnavetn enk irarelu, bats menk naev ditarkum enk tsragri ndlaynel voch miayn tarikhayin shemere, bats yelnelov iharke bzhshkakan artsnavetutyan սկզբունքները հաշվի առնելով, այսինքն ապագայում դրանք եւս վերանայման հնարավորություն ունեն։ Եթե մարդ 27 տարեկան է ուզում, ի՞նչն է խնդիրը, ես այդ չեմ հասկանում։ Պան վարչապետ, եթե այս տեխնոլոգիաները ունեն մի քանի փուլեր եւ առաջին փուլը իրականացման, երբ որ կինը ունի հնարավորություն հղիություն կրելու եւ ինքնուրույն երեխա ունենալու, ապա այդ առաջին փուլը կարող են նաեւ երիտասարդ տարիքում իրականացնել եւ մենք դա դիտարկում ենք, որ ես նկատի ունեմ, մենք ծրագրից կարանք շեղվենք, եթե այդ ներքին տարիքային շեմը մենք սահմանում ենք, ինչ ենք սահմանում, մարդը չափազ մարդա ինքը որոշում է կայացրել, ուզում է դա այդ ծրագրից օգտվի, ինչ ենք շեմ սահմանում։ Ինչպես ասացի, ամեն մի փուլը ունի իր բժշկական տարիքային ցուցումները, բայց կդիտարկենք հնարավոր բոլոր այն փուլերը, որոնք որ երիտասարդ մինչև չեստեղը երկու բան տարբերակենք իրարից, մեկը որ մարդիկ վերարտադրողական առողջության խնդիր ունեն, այո, բայց դա պարզվում է միայն այն ժամանակ, երբ որ մարդը վերարտադրողական այդ պրոբլեմը ի հայտ է գալիս, այսինքն այս ծրագիրը մենք երկու մաս ենք բաժանած, մեկը որ մարդը չունի արձանագրված վերարտադրողական խնդիր, ինքը ուղղակի ուզում է օգտվել ծրագրից եւ ունենալ երեխա անկախ սոցիալական, ընտանեկան եւ այլ վիճակից, այս առաջի փուլի արդյունքում է, կամ մարդը ենթադրենք այլ դեպքեր կարող ունեն, որ ընտանիքում ամուսնացած է եւ ի հայտ են գալիս, կամ ի հայտ են գալիս այդ խնդիրները, այսինքն մենք պետք է երկու մասի բաժանենք, առաջի մասում ես չեմ կարծում, որ ընդհանրապես որևէ, մենք քննարկել ենք նախկինում, ես նոր եմ ֆիքսում, որ մենք տարիքային շեմ ենք սահմանել, մենք պայմանավորվել ենք, որ մարդ չափազ մարդ է, եթե ինքը որոշում է կայացրել, ուզում է ծրագրից օգտվի, մենք ինչ ենք ասում, չէ դու 36 տարեկան պետք է լինես, պան վարչապետ, այդ առողջապահական ցուցումը ո՞րն է։ Տեսեք, մեր այս ամբողջ ծրագիրը ինքը փուլերով է ընթանում, այսինքն անգամ զույգը կամ կինը, երբ որ դիմում է այս ծրագրին, նախ անցնում է արհեստական սերմնավորման առաջին փուլը, որը չի ենթադրում, որ ինքը ունի անպտղության խնդիր, այդ փուլի համար ձեր ասած մենք տարիքային շեմը իջեցրել ենք մինչև 32-ը։ Իմ ասած, ինչի 32-ը, ինչի 22-ը, ինչի ոչ մարդը 10, լավ կներեք, 18 տարեկան չափազ մարդը ինքը իրավունք ունի որոշ ներկայացրելն, ինչ են 32-ը, այդ ո՞նց ենք որոշել 32-ը։ Կարող ենք դիտարկել այդ փուլի տարիքային։ Ոչ թե կարող ենք, այլ պետք է դիտարկենք, այդ է նպատակը ծրագրի, որ մարդ ուզում է որոշումը կայացրել, հիմա մարդկանց չեն կարա մարդկանց ստիպենք, ասենք գնացեք ամուսնացեք կամ չգիտեմ ինչ, ուզում են ամուսնանան, ամուսնանում են, չեն ուզում ամուսնանան, չեն ամուսնանում, ուզում են երեխա ունենալ, ունենում են, չեն ուզում երեխա ունենալ, չեն ունենում, նկատի ունեմ, մեր ծրագրի նպատակը դա է եղել, ինչ ենք տարիքային շեմ սահմանել, որ մարդը 32 տարի, մարդիկ, այսինքն կառավարությունը քաղաքականությունն է վարում, մարդը ինքն է որոշում օգտվի դրանից, թե չօգտվի դրանից, և պետք է այդ տարիքային շեմը ընդհանրապես վերացնել, ով նման ցանկ, որևէ պատճառով նման մտադրություն և ցանկություն ունի, պետք է այդ ծրագիրը հասանելի դարձնել նրանց համար, երկրորդ փուլերից արդեն հետո, եթե ի հայտ է գալիս վերարտադրողական առողջության խնդիրներ, ելի շարունակությունն էլ, ես հասկանում եմ, որ ծրագրի ծավալները կարող են մեծանալ, բայց եկեք ի վերջո արձանագրենք, հարգելի գործընկերներ, որ մենք անընդհատ պետության կայացվածության տարբեր չափանիշներ ենք ուզում մտածենք և անվտանգության և այլն և այլն, իսկ ամենա բոլոր չափանիշներից վեր հետևյալնա երկրում ինչքան մարդ է ապրում, մարդ ապրում է թե չի ապրում, մարդը այդտեղ ապրելու ցանկություն ունի թե ցանկություն չունի, և հետևաբար կառավարության և այո, ինչքան երեխա ծնվում երկրում, դա չափազանց կարևոր ցուցանիշ է,
Եվ մենք հետևական պետք է այս քաղաքականությունը վարենք։ Եկեք պայմանավորվենք, որ այդ նվազագույն շեմը ելնի եմ ասում, քավլիցը մենք որ ենք, մեկին չենք կարող ոչ պարտադրել, ոչ հորդորել, ոչ մի բան։ Մենք ուղղակի ստեղծում ենք հնարավորություն, մարդ կա, օբյեկտիվորեն ինքնա որոշում կայացնում։ Մանավանդ հիմա, որ ընդհանրապես կյանքի և տնտեսական կյանքի կառուցվածքը շատ մեծ փոփոխություններ ա կրում, մանավանդ հիմա, որ մենք 500 մանկապարտեզ ենք կառուցում, եւ այլն, մենք պետք է այդ հնարավորությունը ստեղծենք, մարդիկ թող իրենք որոշեն, ուզում են օգտվել դրանից, թե չեն ուզում օգտվել դրանից։ Հենց այս որոշման մեջ որևէ խոչընդոտ կա, եւ որ մենք այդ փոփոխությունը հենց հիմա անենք։ Պան վարչապետ, եթե թույլ տաք քննարկենք մի հատ մասնագիտական առումով տարիքային այդ հատվածը, որտեղ այնտեղ առողջական բաներ էլ ունենք, էլի նշվություններ, եթե թույլ տաք միջև ստորագրելը կփոփոխենք։ Խնդիր չեմ տեսնում, ընդ որում եկեք արձանագրենք, որ մենք այս հարցը շատ երկար ենք քննարկել։ Մենք քննարկել ենք այս հարցը էթիկական ինչ կողմեր ունի, եւ այլն, եւ այդպես շարունակ, եւ նաեւ ուսումնասիրել ենք ամենատարբեր երկրների փորձը եւ եկել ենք այն եզրակացության, որ որևէ խնդիր չկա, որովհետեւ մենք ստեղծում ենք հնարավորություն։ Պետք է մարդիկ իրենք որոշեն, ուզում են այդ հնարավորությունից օգտվել, թե չեն ուզում։ Ու սա շատ կարևոր բան է։ Եվ եկեք, չեմ ուզում իհարկե թեման շատ բան անել, շատ այսպես դիրաժավորել, բայց եկեք նաեւ արձանագրենք հետեւյալ հանգամանքը։ Մեր երկրի բնակչության մեծ ամասնությունը կանայք են։ Եվ սա էլ է հանգամանք, որը մենք պետք է հաշվի առնենք քաղաքականություններ մշակելիս։ Եվ եթե մենք ստեղծում ենք հնարավորություններ տնտեսական ակտիվության, մանկապարտեզներ եւ այլն, այս հնարավորությունները պետք է ստեղծենք, ելի եմ ասում, մարդը թող ինքը կայացնի որոշում։ Ընդ որում ես ձեզ ասեմ, դա էլ ասեմ, որ կիսած չլինի կառավարության դիրքորոշումը, եթե որևէ մեկը նման որոշում կկայացնի, մենք այդ որոշումը բնականաբար ողջունում ենք, հակառակ դեպքում այս ծրագիրը չենք ստեղծի, չենք կայացնի այս որոշումը։ Եկեք, եթե զուտ մասնագիտական, այսինքն ման չկա պրոբլեմ, անհաղթահարելի խոչընդոտ չկա, անկառավարելի ինչ-որ ման չկա, քաղաքական առումով կարծում եմ ճիշտ կլինի։ Եվ իմիջիայլոց ես կարծում եմ կարևոր է արձանագրել, որ մենք առաջին 7 ամիսների ծնունդների բավականին լավ ցուցանիշ ունենք, և այս տարի առաջին 7 ամիսներին ծնվածների թիվը 540-ով գերազանցում են 2022 թվականի ծնվածներին, 348-ով 2020 թվականի ծնվածներին, 368-ով 2019 թվականի ծնվածներին, և այս մենք ըստ էության զիջում ենք միայն 2021 թվականի տվյալներին, ընդ որում հիմա երբ ես համատում եմ առաջին 6 ամիսների տվյալները եւ 7 ամիսների տվյալները, 7 ամիսների տվյալով 21 թվականի նկատմամբ այդ բանը, տարբերությունը նվազել է։ Եթե մի ամիս առաջ տարբերությունը 400 էր, 400-ից ավելի էր, հիմա 202 է, և նաև խոսել ենք, քննարկել ենք նախարարի հետ, կարծում եմ կա շանս, որ 2021 թվականի ցուցանիշն էլ հաղթահարենք, ու 2021 թվականին սպեցիֆիկաներ կային կապված COVID-ի եւ այլնի հետ, բայց կարծում եմ, որ դինամիկան լավ է, և մենք պետք է անպայման խթանենք։ Ուրիշ տվյալի մասին եմ ուզում ասել, որ ուրեմն ըստ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության տրամադրված տվյալների, այս տարվա առաջին կիսամյակում գրանցվել է վերջին 20 տարիների նույն ժամանակահատվածում գրանցված մահերի ամենացածր ցուցանիշը։ Նո սա էլ այն էֆեկտն է, որ ճիշտն ասած եկեք խոստովանենք, որ սա մենք կանխատեսում ենք 2020 թվականին, որովհետև երբ որ COVID-ի ժամանակ մահերի աճեր գրանցվում, մենք ասում ենք, որ մեծ է հավանականությունը, որ առաջիկա տարիներին նաև այս պատճառով մահերի որոշակի անկում կգրանցվի։ Եվ այդ սա ինչի եմ նշում, որովհետև էլի վերադառնալով COVID-ի պրոցեսի համաճարակի կառավարման որակի գործընթացին, ուզում եմ ասեմ, որ մենք այդ հատվածն էլ ենք ճիշտ դիտարկել, որ այո, մահերը շատանում են հիմա, բայց առաջիկա տարիներին էլի միջինում ոչ միայն գալու են նույնը, այլև մի բան էլ նվազելու են։
Այսինքն մենք շատ կարևոր է որ արձանագրել նաև որ 2023 թվականի առաջին կիսամյակում գրանցվել է բնական հավելածի ամենաբարձր մակարդակը սկսած 2015 թվականից կազմելով 4467 մարդ։ Այսինքն մահացածների եւ ծնվածների տարբերությունը դրական է եւ ըստ այդամ 4467 մարդով բնական հավելաճ ենք ունեցել, ինչը շատ կարևոր ցուցանիշ է, մանավանդ որ մենք այս ոլորտում շարունակում ենք քաղաքականությունը, որպեսզի ժողովրդական վիճակի բարելավում ունենանք, մենք նաև ռազմավարություն առաջիկայում վերջնական կընթունենք, չէ՞, նախնական քննարկել ենք։ Այո, մեծ արգո պան վարչապետ, մենք ժողովրդական ռազմավարության քննարկումների արդեն վերջին փուլին ենք հասել եւ սեպտեմբեր ամսին կարծում եմ կունենանք արդեն ռազմավարության վերջնական տարբերակ եւ պատրաստ կլինի միջգերատեսչական քննարկումներն անցնելուց հետո ներկայացնել կառավարության հաստատմանը։ Շատ լավ։ Դիտարկումներ, հարցեր այս թեմայի վերաբերյալ չկան։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 33-ը Հայաստանի Հանրապետության հարկային օրենքի